չկա արի։ Չկա արի, դու կոմ չեք, հարգիր ես, ինչ եք իզ ուղտեղը փորձում դատական նիստի կանոնները խախտել։ Հարգիր ես, ես ես դիմում եմ ասում, դատական նիստի կանոնները մի խախտեք, բնական գործընթացին դատական նիստի մի միջամտեք, դու կոմ չեք հանդիսանում։ Խախտում եք, նստեք, ձայնի իրավունք, դուք ձայնի իրավունք չունեք, խնդրում եմ նստեք, ձեր ներկայությամբ կարող եք մասնակցել ընդամենը, այդքանը։ Ես դատարանը արդեն 4-րդ անգամ ասեց, դուք որպես կողմ հանդես չեք գալիս, կարծում եմ արդեն ձեր համար հասկանալի է, եթե դուք որպես կողմ չեք, դուք ինչ իրավունք ունեք կամ չունեք, այդքանը։ Նստեք, հա, նստեք եք, ձեր տեղը զբաղեցնեք։ Դուք իրանք չունեք առարկելու, դուք իրանք չունեք կարծիք հայտնելու, այս թուրում դուք իրանք չունեք, հարգել ես, այս թուրում, այս թուրում, այս թուրում, մի քանգարեք դատական նիստը։ Մի քանգարեք դատական նիստը։ Այսքան դուք դա եք ուզում, ուզում։ Դուք խոսքի իրավունք չունեք, դուք խոսքի իրավունք չունեք, մի շարունակեք։ Այս փուլում չունեք։ Այս փուլում 5 անգամ նշվեց այդ փուլում, այս փուլում, նստեք։